Բարձրաց Սիներ բիզնեսն եթերում։ Տաղավարում հյուրընկալել եմ Հայաստանի հարաբերության նախին վարչապետ պրոֆեսոր Հրանտ Բագրատյան։ Բարձրաց։ Շնորհակալ եմ հավեր ընդունելու համար։ Պարմագրեցյան, ճանաչ հաշվարհական եւ քաղաքական բավական լուրջ ցնցումներին եւ խնդիրներին հայաստանի տնտեսությունը վերջին երկու տարում բավական հետաքրի դինամիկա է ցոցադրում 22 թվականի մենք ունեցանք երկնիշ տնտեսական աճ 23 թվականին մոտ ենք դրան, իհարկե թե 9 կամ իգուցի դեմ 8.5-ի շրջանակներուն կլինի։ Ի՞նչ կարող եք ասել 23 թվականի արդյունքներում տնտեսական դիտանկյունից դարձելով։ Մենք առանձին արդյունքներ ունենք։ Եթե նայում են ենք նյութական արտադրության ոլորտը, լուրջ փոփոխություններ չկան։ Չնայած որոշ ցիլեր կան արտադրունավ այն ամենով նոր տեխնիկան ու տեխնոլոգիաները անցնում են։ Բայց 23 թվականին, ինչպես եւ 22 թվականին, տնտեսական աճի հիմնական դրայվերը դա արտաքին առևտուրն է։ Մենք օգտվում ենք ինչպես նաեւ Ղազախստանը, ինչպես նաեւ Ղազախստանը օգտվում են, նրանից, որ Ռուսաստանը սանկցիաների տակ է եւ մուս թողեր են աշխատում դրա վրա։ Տնտեսական աճի վրա Հայաստանում 23 թվականին դրական ազդեցությունը թողել նաև Չինաստանի ու Իրանի դարդրինդ լայնում, հատկապես Չինաստանի հետ։ Չինաստանը Ռուսաստանից հետո դարձել է մեր երկրորդ գործընկերը, հստակորեն առաջացել է Եվրոմիությունից։ Ա- սա թույլ է տալիս, որ մենք որոշակի աճ ունենանք։ Դա որովհետև աճերի տնտեսական աճի հիմնական բաժինն ընդնում է ցառայությունների ոլորտը ց ընդհանուր դակոչումը ց առաջնային ոլորտը որտեղ շեշտակետային աճել արտաքին առավ դրա։ Մյուս երկու ոլորտները որոնք եկականորեն նոપાસել են տնտեսական աճին դաշինարջմնե։ Բնակարանային շինարարությունը աշխատեցնում է եկամտային հարկի մասնորենք որը շատ շուտով կարող է աղետի վերաբերել եւ հավանաբար կվերածվի աղետի։ Ոլորտը։ Ոլորտը եւ երրորդը ֆինանսական ոլորտը բանկերը։ Հասկանու՞մ եք, բայց Պաշյանի կառավարությունը ամեն ինչ անում է ամեն ձևի տնտեսական աշխան։ Ասենք բանկում փող ունեք, գնում ես փող առնել, քեզանից կախիկացման համար պահում են, առք չէին փող։ Մայդա বেরում են այ աճ։ Կամ արկելվում է փոխանցել, գնում ես բժշկական օգնության կամ բուժարան, որով այդտեղ ուրեմն ստիվացիա ես վճարել հատուկ դերմինալների միջոցով։ Այս բոլորը գեներացում են աճ։ Աճի այդ մասը Համապատասխանաբար Երևանի եկամտների, Պետբյուջեի եկամտների որոշակի որոշակի աճի մեջ։ Բայց այն աննուամնան է, այնքա չի եղել արդատողականության հաշվին։ Արդատողականությունը շարունակում է անկում ապրել։ Բան հասլենա, որ մեզ մոտ այո, պակասում է գործազերկությունը, 700 արծունի հիմա իշտության ծառ աշխատանք դու, ես էլ չեմ խոսում այն մասին, որ Հայաստանի տնտեսությունը վերջերս երկու տարի մերգравել է շուրջ տարբեր թվեր են ասում, բայց այսպես ասենք 90-ից 120 հազար հնդիկ, ես փորձել եմ դա ողկումուտքով, ես եկել եմ այերակացան, որ դա կարող է լինել 120 հազար, որովհետեւ ողկումուտքի մեջ ծույց են տալիս Հնդկաստանի հայակացները, եւ չնայած վերջին տարին 23 թվականին ահագին մեկնել էին այն ամենանի վայրապետությունը մնում են մոտ 45-50 հազար ռուս։ Եթե ամբողջ չնան բաժանում էս մարկանց աշխատող մարկանց թվի վրա, հոբա աշխատանքի արտադրողականության անկում ունենք։ ᱥեն ագ... բացառությունակարգը <տ՞նգների> հակառակն է ասում, <տ՞նգ> ասում <հակար>, է <ենչ> ունենք աճ։ <տ՞նգ> Ինչու՞ն է։ Ռուսների հաշվին։ Չէ, ռուսային ինչի՞ աճ ունենք։ Ա ես ասեցի աշխատանքի <տ՞նգ> արտադրողականության անկում։ Այսինքն, ինչ որ արտադրել ենք, բաժանում ենք մարդկանց թվի վրա, այդ թիվն ավելի փոքր է, քան 21-ը։ Ես սա եմ ասում։ Կառավարությունը ինչ ասում։ Մենք հարկտ չունենք կառավարությանը զրուցելու, կարող ենք զրուցել ու բացադրել, ինչ նկատի ունենք հասկանալի դեսեք մի կարճ արցիգրանտների մասին աշխատանքային մեկը մեր աշխատաշուկան հետ աճի զצבով փոխվեց մի քomis ռուս ռելոկանտները որտեղա փոխվեցին հայաստան եւ բավական հետարգիր իրավիճակներ որ հայաստանից այսինքն միշտ հայաստանն է եղել դոնոր աշխատանքային миգրանտների բայց հիմա մենք ստացանք հայաստանում աշխատանքային миգրանտներ բայց դասական իմաստով աշխատանքային миգրանտները դրանք հնդիկներ են հն, հնդկաստանի քաղաքացիներն են այժան աշխատողը որ գալիս է հայաստան եւ շատ հաճախ մենք գործարաններից կամ գործարաննա տերերից լսում ենք բողոքներ որ ինչ կեմ եղած աշխատողը չի ցանկանում աշխատել օրինակ բավական ցածր վարձատրվող աշխատանքային սեգմենտներում։ Հիմա գալիս եմ մարտիք, որոնք պատրաստ են աշխատել։ Դրանք ինչ դրապիսի էժան աշխատուժի ֆենոմենը, ինչ հնարավորություն կարող է տալ Հայաստանի տնտեսության, որովհետև շատ երկրներ են աճել ժամանակին էժան աշխատուժի, օրինակ Շնորի, Ամերիկայի, ամերիկայ, Ամերիկայում են նման երևույթներ եղել, եվրոպական շատ երկրներում են եղել։ Հայաստանի պարագայում մենք ինչ իրավիճակի ենք։ Լավ արս եք ցալիս։ Եկեք Համմադըն գերմանիայի միգոմից միգոմից միացան անդերի հետ։ Այսինքն նման միտումները ի՞նչ կարող են փոխել 30 տարու։ Առաջանց նկատի ունեցեք։ Անցյալ տարի ես 11 ամսվա թիվը գիտե 34000 + 34000 հնդիկների գծով, որովհետև երկու ու միջքում է գրվում, որ երկրից են եկել բարբախտաբար ես չեմ տեսել Բանգլադեշ կամ Պակիստան էլի։ Բայց հնդիկների մեջ կարող են լինել մամեդականներ։ Այո։ Ես դրան դեմ չեմ դա մեր մենք Իրանինoverline կամ ենք համարում։ Բայց ինչ աղել անցալ տարում։ Ախր այդ 30-40000 հնդիքը որը գալիա, ուղիղ ամեն տարի 40000 հայել գնումա մեր հաստագրավ։ Այսինքն Իրանը մեր, այսպես ասեմ, նրփոր են ասեմ, չակերտավոր, վնասը 80000-ը։ 80 Հասկանում ես, 40000 հնդիք եկավ, 40000 հայ գնաց։ Երկրորդ թեզը, ես կզգուշանամ ընդդասել, որտեվ իրանք այժմ։ Իրան կատարողը։ Հնդկաստանից եկած տղաները, աղջիկները կաստայական հասարակություն կան գարես, նրանք սովորեն տիրոջ հրամանը, այսպես ասեմ, նրանք իրականում կարող են վիրավորվել այս խոսքերից։ Օրինակ շատ հաճախ ես հայ գործարներ հարցրել եմ։ Ինչ է սնտիկ վերսում կամ ասենք եթե հայը, ասում եք դուք ինչ կա, եթե նույն աշխատավարձով բանով հնդիկակա, հա ինձ չերքա տալիս հնդիկա։ Ասում են օգը դարձրա, ասում ես անում են։ Օգը, այո, այո, ասում ես անում են, չնք քննարկում։ Հարգում են ասում իմ սեփականությունը, որ չի կարելի վնասել։ Ռեստորանի՞ց հարց կա։ Եվ երբ որ ես ասում Ա, եսել եմ, բա voraqavorume tsatsra hayrից, ասա հայրիցը լավ է, լավ վորակավոր մեն։ Հա, ես էլ եմ ասել։ Այսինքն եկեք, եկ, այո, նաև այդ բոլորի դիմաց լրացուիչ փող չեմ պահանջում, դա ճիշտ է։ Բայց միայն դա չի։ Ինչ կարա լինի։ 30 տարվա հաշկում։ Եթե մենք միջոցներ չձեռնարկենք, եթե շարունակենք, մեկ ցնունդ լավ ունենք, էլի, քիչ թե շատ ցնունդ ունենք, 30-35000 ցնունդ ունենք, բայց եթե շարունակում են գնալ հայերը, ապա հա խոսอปել է այն վիճակը, որ առաջացավ ասենք Գերմանիայում կամ Միացյալ Նահանգներում։ Այսօր Միացյալ Նահանգներում հামার երկու էթնիկական խումբը դուք գիտեք իսպանախոսներն են դարձել։ Առաջին ոչ մի իսպանախոս չի դարձել Միացյալ Նահանգների նախագահ։ Բայց բոլորը հասկանում են, որ հայերը դ որ ապագան նրա استը որովհետև նա ասում է դեմոգրաֆիկականա չի շատ բարձր ի դեպ ցեվամորտ մնաց համտած իինչպես Ես սպիտակը շատ ցածր հիմա Գերմանիան 21% բան են մամեդական են որից քեսից ավելին թուրքեր Բայց դե Գերմանիա վիճակը հლა էլի էլի ոչինչ Մենք ունենք սարսափելի վիճակում գտնվող Հոլանդիա եւ Շվեդիա որտեղ բնակչության 25% ը իրանք չէ հիմնականում մամետականներ են բայց բանի մեջ ցամբող երեխաներ մեջ 60%-ն են այդ պիսին Դուք հասկանում եք որ դա 25 տարի հետո այդ սերունդը գերակշռելու է այսինքն միգրացիոն ճնշաժ ամեն կունենալու է այս չգիտեմ ներքին ճնշաժ է մենք Միգրացիոն ճնշաժն ոման ենք այս վիճակ եւ միգրանտները ական շատ են որ արդեն սպառնում են բանին տեղի բնակչسانը ասպիսով ես կասեմ որ հայաստանի խնդիրը ոչ մի այն ու ոչ անկան եկած հանդիկներն այսօրվա պահին նրանց աշխատանքը հայաստանի տնտեսական բարձրացնում է մեր տնտեսական մրցունակությունը։ Միանը շարակ։ Հա։ Ալայ, որ հայրեն են գնում։ Հա։ Լավագույն օրնակը մեկը Արցախը դատարկվեց, դեքս էքի ինչ մասը մը մկնում են։ Ես նույնիսկ մի քանի հերոս գիտեմ։ Հարմար չի տամ ազգանունը, որոնք ասենք հենց մեկը երեք չորս օր մեկնեց ընտանիքով այստեղից։ Գնաց ピտիգորսկ բաց պամբագեյան շերվելով mass cyber մեկնումների mass-ին լուրերը որ կարծես չեն հաստատվում, որովհետեւ աշնական տվյալներով մի քանի հազար են կազմում, որ գնացել եւ եկել են։ Իսկ ո՞վ է արցուն աշնական տվյալներն էին։ Ով։ Նա նորից որո՞նք քաղաքացի չեն ֆիքսվում։ Դե ես ասում եմ, մի քանի հազար դե եկել են մի քանի տասնյակ հազար, էլի 100 հազար է եկել։ Իմ կարծիքով մոտ 20 հազար արդեն գնացին, 15-ից 20 հազար։ Ես ասում եմ հերոս կիդեմ, որ մեկնելա։ Դատեր Նոցավիրեկի մասոր Զանգեց հրաժեշտ տվեց ու մեկնեց Հայաստանից։ Մենք ունենք առաշվապես խնդիրը։ Ես ուզում եմ նայվ կոչանել, սիրեք էս երկիրը։ Եթե մեր երկիրը Թուրքիան ավելի շատ են սիրում քան թե մենք, շուտուշ կվերսեն մեզ անց։ Այո։ Ա պամբագացյան, տեսեք, վերադառնալ վերիտենտեսիանը այստորի 7% տնտեսական աճը ակնկալում կառավարությունն է։ Դա ռեալ է, իրատեսական է, པարզ բացատրեք մեզ։ Բացատրեմ։ Նույն valuation-ը արժույթի միջազգային հիմնադրամը, որը մեր կոմիսարը չհատազացնուց արեց։ Աճի վերաբերել արես նույն դիտողությունները, ինչ ես, որ դուք աճի, տնտեսական աճի կայուն գործոններ չունեք։ Այդ վերաարտահանումը, այն է բոլորը բացնում է։ Ինչի ստեղծում մի տնտեսություն, որը վաղը Հայաստանը դարձելու է մրցումակ։ Եկ 2024-ին 7% տնտեսականա չի լինի։ Երբեք չի լինի։ 2024-ին եկամուտները 2 տրիլիոն 600 միլիարդ բյուջե չի լինի։ Ես ես վստահบาล եմ դա։ Որովհետև ուրում է այդ աճը այդպես անդադ։ Ես նայել եմ բյուջետային ուղղը, որը 1600-ը ջա։ Ես լուրջ concept չեմ տեսել, լուրջ բացատություն չեմ դե հա դանդեսին ինչի պիտի աճի եթե մենք նորից բերելու ենք ինչ-որ ոլորտներ, որ առաջ գրած չէ ներգրավենք մեջը ու սկսենք ասենք ոնց որ ասենք բժշկական վճարումներն է կամ ասենք 300 հազարից ավել պիտի անպակախ փոխանցում չէ դա հնայ աճ է բերում հասկանում եք հա ասես գործոններ երևի մանկան մի քանի հատ էլ կտեն հետո կամ կամ դե տեսական աճի գնահատականի մեջ մտնում է նաև ծվերը, ասենք այսօր կառավարությունը փորձում է պայքարել, ասենք վարձով թված բնակարները մտցի շնչառության ուժը դրաշույը մի քիչ 2% էլի, բայց էյականի մեջ ոչինչ չփոխվի, առաջ չէլ կդա կար, հիմա էլ դա կար, հաշվառման բանն է փոխել մեթոդաբանությունը։ Ես չեմ հավատում 7%-տան տեսական աճին, ավելի հակված եմ արժույթի միջազգային համակարգի թվին համա հավատալու կույտունն մոդելներն ունեն, եթե արագորեն թվերը գրում են, ֆակտորները գրում են, կստանում ենք տնտեսական աճ, մենք ստանում ենք մի քիչ տարբեր մոդելներ կան 4-ից 5%-ի առանք։ Բայց մայրացեն, հենց ծերթեվում նստած էր որեր առաջ եկոմիկայ նախարար բանկ Եվրոպյանը, այս հարցը հենց իրեն էլ էլ տվել, թե ինչի հաշվին պետք է ունենանք 7% տնտեսական աճ։ Նա, որովհետև այն գործոնները, որոնք ազդում էին 2 տարի, արդեն 3-րդ տարում դժվար ազդեն նույն ձևի եւ նույն ինտենսիվությամբ վերարտադանում Ռուսաստանից փողերի մուտք, չգիտեմ աշխատա-աշխատուժի մուտք եւալ եւ այլն ասած հետեւյալ, ասած ազդելու է այն գործոնը, որ ես 2 տարիների ընթացքում նրանք իրարում էին դատընտհության մոդերնիզացիայի ծրագիրներ, որիով որով արդեն մի քանի հազար տնտեսվարողներ ստացել են Երբ ժան վարկեր լիզինգային միջոցներ եւ դրանցով մոդերնիզացրել են իրենց հաստոցները իրաց տնտեսությունը եւ հիմա ել ավելի բարձրացնալու է նրանց արդյունավետությունը։ Որ մոդերնիզացիան ո՞ր ծագիր հայաստանի հարաբերական կառավարությունը ճունի։ Հայաստանի հարաբերական կառավարությունը ս Subsidyավորում է որոշ մանր տնտեսվողորդողների վարկերը տալիս, որը ոչ թափածի գործարկ է ինձ համար։ Ես ես վստահ هستում, աջորտ կառավարությունը երկար զբաղվելու են այդ թեմաներով։ Պարբերաբար հարաբերակում են տվելներ, հարաբերակում են կառուցվածքում են տվել ինչքան է բոլորը։ Ահա, այս հաշկածակ, բայց ում են տալիս։ Մենք գիտենք մարդիկ, որոնք որոնց եթե վարկ են տալի, նախ վառաշ քննում են նրանց քաղաքական հայացները։ Այդպիսի տնտեսություն չի լինում։ Եվ երկրորդը, ով է որոշել ոլվորդներ տալ։ Ամեն ոլվորդին էլ տալիս են, եթե այդ մարդը իրancs դեմ մարջ։ Վարկեր են տալիս։ Այսքան 3000 տոնտես արողի քննել են նորեն տվեց արդեն։ Անհավանական է, վա՜վ, վա՜վ, արբան։ Շատ հանկարծ երևում է։ Ցանկացած մարդ ու այսօր ցույցագրում կարող է 100000 մարդ մերել։ Այդ բիզնեսներին այymen, այդ մարդ իրանց վնաս չի տվել եւ այլն, եւ այդ 3000-ը որ կա կարուսածքի ինչ ուզում ավեն տալիս։ Իրան կանչում են մարդը, որ խանութներին վարկ են տալիս հետո կառուցվածքը, կառուցվածքը կա։ Չէ, բայց կառուցող ոլորտը կա բավական ներկայացված, այսինքն տնտեսության վերամշակող ուղին է դա։ Ես իհսում եմ որ այդ վարկը risk-ին բաժանել pandemianի ժամանակ, ես իհսում եմ որ մեծ հարցեր ունեցել նայ միջազգային բանկերի հաստատությունները ու՞մ եք տալիս, այս վարկը ինչ հերանակար ունի։ Ես ես գիտեմ միայն որ բանը տնտեսության կառուցվածքի հետ նայում եք նույն արտադրության կառուցվածքի մեջ, դերաշարը շատ դանդաղ է ընթանում։ Տերեմսես օրինակ հոստերնի արդյունաբերություն այսօր էլիգանիկայում ունի 2.5%-ի արտադրում բաների քամու եւ արևի կարներ 2.5% մենք արտադրում ենք 6 միլիոն կիլովորժամը հոսանք դա մոտ արաբես 100-150 միլիոն է արտադրում դու թիվը իրաքանչյուրն աճում աշխարհը արդեն ասել է 14%-ի նորվեգիան որը անթարապես խնդիր ունի հեկերով բանով լեցուն է կամ գերմանիան այս թիվը արդեն 40%-ի վրա է

Պարքի լավագույն դեկմեն 6% ունի էլեկտրոմոբիլ։ Չնայած տվել են արտոնություն, նույնիսկ իրանք չեն տվել նախքին իշխանությանը ու կենքան, հա։ Հա, բայց այսօր օրնակ Չինաստանում էլեկտրոմոբիլների տեսակարկշիր անցյալ տարվա թվերներով հասել է 16%։ Դե նրանք արտադրող են նայավ։ Չէ, բայց վերցնենք Իսպանիա։ Էլեկտրոմոբիլների տեսակարկշիր 30% է։ Այսինքն, ստեղել ենք մենք հետ մնում, անթաթ հետ ենք մնում։ Չգիտեմ, ես ուրիշ ինչ սցանիեր կա, որովհետեւ ես ձե կա կա եւ դա հիմա չի եղել, մոտ արդեն վերջի տասնամյակներին հիականալ զարգացել է IT ոլորտը։ Դա ուրախացնում է, խասնում, բայց մեյ IT աշխատникների մեծ, մեծ մասի համար, մեծ մասի համար ինձ հաճի է շատ ուժեղ ստարտափեր բանա բացառությամբ 1-2-ի։ Մեծ մասի համար նրանք ակկուրատնի կարողանում են մտնել հարթակ եւ ստանալ պատվեր, ասենք ապրանքային նշանի պատվեր եւ այլ entrank, այսպես ասած IT ոլորտի ոչ բաց լինտելեկտուալ աշխատանքներն են որ անում են։ 40 նույնը առանցի մի քանի բացառություն կան։ Ես ամենավին ոկերով աշխամ։ IT-ի մասին, իբրեմ բացեցի մի փոքր ուրջածված չէ մեր ակնկալիքները եւ մեզանում IT-ի ոլորտի մասին падկերացումները, որովհետեւ մի կողմից ինքը կարծես զարգանում է տարեկան 20-25% ոլորտը, բայց մյուս կողմից ինքը միշտ ուրեմն արտոնությունների կարիք ունի։ Իրան պետք է ը եկամտա եկ, եկամուկների տեսակով չգիտեմ հարկային հետ վճարումներ կատարել իրենց։ Իրենց պետք է տարեկան, դա չգիտեմ, մի քանի տարվա կտրվածքով ուրեմն հարկային արդոնություններ տալ։ Սա ինչի մասին է խոսում։ Այդ թվում է ցանը, ViewHolder-ը կալավարոմի մեջ, որովհետև ինքը արագ է զարգանում, assortment-ը փոխմե արագ։ Էն ինչ որ այսօր կա, 3 տարի հետո ակտուալություն չունի։ Եվ հնարավոր չէ ViewHolder-ը ճիշտ համապատել ինքը ինչքան է զարգանում որտեվ եթե ես բաժակ եմ արտադրում, բաժակից հետո սեղան եմ արտադրում, բաժակի արտադրությունը դատարացրել եմ։ Չես կարող հենց սեղանի արտադրությունը համապատել բաժակի հետ։ Արժեքով կարող ես, բայց այդ արժեքն է շուկայից է գախված, կա՛մ թերժորավորումա կամ գերժորավորումա գնում։ Դրա համար աշխարհի բոլոր երկու ու նախևառի միացան ակնկալել, որ թե ամենա ուժեղ ալիթի Եվ այս ուրջացման արդյունքում քննտսակետ մասնակիցները խոսում են փուչիկի մասին, որը նման արագ զարգացող եւ ինովացիոն ոլորտներում ապարտಾದիլ կարգով գոյություն ունի։ Իսկ հանը փչված այդ փուչիկը Հայաստանում դժվանում եմ ասել, սա մասնագիտական հետազոտության կարիք ունի։ Ա, Այո, ուրջացված է, բայց լավ է որ զարգանում է։ Լավ է որ հայերտասարությունը սիրում է դա, անում է դա։ Լավ է որ դորնագես ցանոթը մի շարք մասնավոր ընկերություններին ծառայում են, ասենք, ասենք ռազմական հաթեսների դեպքում։ Միջև փորձնական նմուշը տղաներ սարկում են այնպիսի ցանկեր, որոնք մրցունակ են։ Որիշ բաներ, որ հետակայ մարտահրավություն չի ստացվում, եւ միշտ բախվում են պաշտպանության նախարարության կողմից патվերի համակարգի բացակայության հետ, ասենք, ղեկավարությունը ում ուզում է տալիս է պատվեր, ում ուզում է չի տալի, որ պես կան ու չի տալիս։ Նոնից երբեմն շարգավորվածը դրսից բերի։ Այդ դրսի բանը չկան։ պատ� մեծ ընդհանրապես նաֆտ կամ գազ ունեցող երկիր ենք, այդի ոլորտի զարգացում բնական է։ Միշտ հիշելով, որ այտեղ ուղղչացման էլեմենտ կա։ Ահա։ Դե ասեմ, այս մասին երկու, մեկ կամ երկու անգամ եթե ասել եմ, աս արտահայտություն մեկ այս տաղավարուն կուզենայի ասել ձեր ցարտիկը դրա վերաբերյալ։ Բագրատ Ասադրյանն ասել։ Իմ տնտեսությունն աճում է, բայց աճում է, բայց չի զարգանում, ուռում է, բայց չի զարգանում, ճիշտ է։ Համաձայն եքս կարծիքով։ Դու երբեւי նկատել ունեցել որ տնտեսական այդ աճի դրայվերը դա դա ի՞նչ տնտեսական աճ է, եթե 55 կամ 60%-ը դրա արտադման հաշվին աճի։ Հայอะ, ասեցի, երևի 9% կլինի, չա, 23-ը դեռ չնա։ Այո, 8% է նույնը։ Այո, 8%։ Դա դրա 5%-ը բանա վերարտանում։ Հիմա դա լավա։ Իհարկե լավա, թողա աճը, ավելի լավա դա լինի, քան դա չլինի։ Ոչ դա հերընակարումն է։ Դա ինչու ներքույն ներքին բարիկների չի չի ձևավորում, այսինքն դա նոր նոր արտադրական հազորություններ չի դառնում երկրներում։ Թողերը ոչ գալիս են, ոնց էլ գնում են։ Տնտեսական աճի միջ դրայվերը այն փողերն է, որ ռուսներն են վերել այստեղ։ Դեսեք, հնդիկները մի քումս գալիս էլ լավ գործ են անում, բայց մենք պիտի հաշվանանք, որ հնդիկները հետ միասին Հայաստանի բանկերը ֆիքսում են երկրից արդեն տրանսֆերտների արտահոսք դեպի Հնդկաստան։ Այո։ Եվ արդեն երկրից տրանսֆերտների արտահոսքը հասկանում ե երկրի դեպի երկիր տրանսֆերների ներոսքի 70%։ Մենք արդեն այս չենք որ այս ուրախանում ենք տրանսֆերներով, մենք լավ էլ փող է տալիս դուրս։ Եվ դա պետի լինես, չէ՞, այդ ինդիկատիվ պետի դուք աի, չէ՞։ Հայրն էլ, հայրն էլ։ այդ բոլորը բերում է նրան, որ մենք չենք տեսնում քային Տրանսֆերների հետ կապված ես ես Ձեր հարցազրույցս արմ կոմեդիի տղաներին հետեւել հայտարություն արեցի։ Խոսքեն ասացք է ընդք որ Հայաստանի հայությունը կամ չկեմ Ռուսաստանի հայությունը սկսել է պահել լոսի հայության նոր գնացող հայ միգրանտներին ընդք հայերին։ Ինչի նկատիուն եք որ ասում եք տրանսֆերների հետ կապված այդ խոսակցությունը։ Բացառությամբ 21 23 թվերը, միինչև 20-տիվը 15-16-ից մինչև 20, նույնիսկ 21-ի դեպքում հանկարծ մենք ցեցինք որ տեսանք որ դեպի միացյալ նահանգներ ավելի շատ փող է գնում կոնտենտից գալիս է։ 22-ի տվին տրենդը փոխվեց նորից դրական հագուտ մեծ։ Նո, ելվում է որ այսօր քիչ չն դեպքեր է եւ մարտը մեկնում է լոս անջելոս կամ ամերիկա։ Մենք գիտենք որ ինքը փող չի ունենա, բայց այստեղ իղբարները բան աշխատում են, առաջ ինքը գնում էր աշխատում էր որ استեղ ուղարկեր փողը։ Հիմա استեղից աշխատում են մարդիկ, որովհետև եկամուտները բարձացել են, տտեսիչան այս բանի հնարավորությունների բանը սպեկուլյատիվ աճի պայմաններում։ Մենք այստեղից ավշատ փող էին խրկում լոսկանտը կստանան։ Մեխանի տարի այդպես եղավ։ Հիմա նորից փոխվում է այդ միտումը։ Ա չհասած հիմա հայերը ավելի շատ բան են անում փորձում են փորձում են չհսկացնել մեծացելա գույք տանելու հնարավորությունը գույք ունեն ու օրինակ շատ շահավետ բիզնես է կամարտ, որը եկամտարարի զեղչի, զիճման հաշվին կարոցելա 1, չնայած 1-ն է կարելի, բայց կարոցելա 1 2 3 բնակարան։ Հետո տանկացան այդ բնակարանները, հետո նա լավ վաճառեց։ Հետո նման ձևով բնակարանը Երևանում վաճառել լոսում Եղբորը կամ հարազատին ուղարկել, պահելու համար, օգնելու համար շատաբիզնեսը։ Կամ այնտեղ ինչ որ բան վերցնելու հնարավորություն։ Կամ այնտեղ տրանսֆեր տանելու, հասկանում եք։ Այսինքն, ես լավ չեմ ուսումնասիրել։ Այստեղ հնարավորություն ունեմ ոչ թե պահում ենք Ամերիկա հայերին, ամերիկան հարուստ պետություն է։ Մենք այստեղ ստացել ենք հնարավորություն բանանելու Հայաստանի ներսում Երևանում գործող հնարավորությունը կապիտալիզացնելու միջազգային բանկերով։ Ես ուսումնասիրություն չեմ արել, ոչ փողն եմ, ոչ բանն եմ, որ ֆինանսավորեմ նման ուսումնասիրություն։ Բայց ինք այդտի՛ ինչ, ինք այդտի՛ չի, որ կառավարության երիտասարդները սրան պատասխանեն։ Ոնց չեմ լսում, էլի, չեմ ուզում իմանան տալ, տնտեսական գիտեց չեն ըղեկավնենքում, չեմ լսում խելացի, հարցազրույցեր, խելացի գործունեություն, ծավալված են, բանը տես, կա վարկեր են տալիս, են տալի, տնտեսյունակաճ։ Ես էս հավատացնում եմ, որ Արսալուիս 2024 թվականին Փաշյանից սկսած բոլորի տոնայնությունը կտրուկ փոխվելու է։ Փոխվելու է։ Լավատեսակ անտոնայնությունը։ Չէ, հա լավատեսակ անտոնայնությունը փոխվելու է։ Շնորհակալություն ձեր ուշացի համար։ Խնդրեմ։ Քիվիլյանի տղաoverline-ը եզր ուսացին Հրանտ Բագրատյանի հետ։ Արողջ չէք։ Կհանդիպենք։